Բարև ձեզ, սիրելի արինակիցներ, ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ, որ ձեր աշխատանքային, ընտանեկան, կենցաղային, բազմազբաղ առօրյայում այս 15-20 րոպեն գտել եք, որպեսի լսեք այն գնահատականները, որոնք ես ուզում եմ ձեզ ներկայացնել. Այսօր ձեզանից շատերը իրենց լրատվական օրը սկսել են ընկնդրելով ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը, առայն թե ինչ երջանիկ ու բարեկեցիկ է ապրում այն ժողովուրդը, որը ժամանակին վստահեց իրեն Հայաստանի Հանրապետությունը ղեկավարելու բարձր պաշտոնը. Իհարկե, ահագնացող սոցիալական խնդիրների, սոցիալական բեռի, ընտանեկան կենցաղային խնդիրների ֆոնին վատթարացող էպիդեմիոլոգիական, վարակաբանական իրավիճակի ֆոնին Նիկոլ Փաշինյանի հաղթական հեքիաթները առայն թե ինչ երջանիկ է և ուրախ է ապրում հայը Հայաստանի Հանրապետությունում իր ղեկավարման օրոք, բացի անլրջությունից և կներեք բառիս համար սրբապիղծ լինելու տպավորությունից որևէ բան չեն թողնում. Այս դառը նստվածքը ամրացվում է ոչ միայն այն հանգամանքով, որ մեր քաղաքացիներից մեզանից շատերը կառավարության ապիկար քաղաքականության պատճառով հայտնվել են սոցիալ-տնտեսական խնդիրների անդունդի ճգնաժամի եզրին, այլ նաև այն հանգամանքից ելնելով, որ կառավարության կողմից իրականացված չակերտավոր արտակարգ դերության ռեժիմը ոչ միայն չնպաստեց Հայաստանում առողջապահական իրավիճակի բարելավմանը, այլ ինչպես տեսնում ենք, նաև այսօր շատ տխուր ու շատ դառը հակառեկորդ է սահմանվել մեր հայրենակիցներից 160-ը միայն այսօր, 160-ից ավել միայն այսօր հայտնաբերվել են որպես վարակակիր։ Օր չկա այլևս, որ մենք 100-ից պակաս հիվանդ ունենանք այս վերջին շաբաթների ընթացքում, և այս ֆոնի վրա, սոցիալական խնդիրների ֆոնի վրա դուրս գալ ազգային ժողով և հերթական հեքիաթների չափաբաժինը հրամցնել հայ ժողովրդին նշանակում է միայն մի պարզ հանգամանք. Հայաստանի կառավարությունը և իր ղեկավարը չի գիտակցում ստեղծված իրավիճակի ողջ լրջությունը և չի գիտակցում սեփական պատասխանատվությունը ստեղծված իրավիճակի համար։ Այսօր կցանկանամ մանրամասնել արտաքին քաղաքականության հետ կապված կառավարության հաշվետվության և Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցված մի շարք գնահատականների հետ կապված իմ դիրքորոշումը։ Ես նախապես ճիշտն ասեմ, չեմ զլացել, որովհետև սովոր եմ աշխատել թուղթ ու գրիչով, կարդալով, հասկանալով, և ձեզ հրամցնելու եմ, ներկայացնելու եմ այսօր օբյեկտիվ տեղեկություններ այն մասին, թե ինչ էր խոստանում կառավարությունը, երբ ազգային ժողով էր ներկայացնում իր ծրագիրը արտաքին քաղաքականության մասով, և ինչ է հաշվետու լինում կառավարությունը մեզ արտաքին քաղաքականության մասով այլևս այս թվականին։ Այսինքն, մենք ձեռքի տակ ունենք երկու փաստաթուղթ, ինչ է խոստացել Նիկոլ Փաշինյանը, ինչ է արել Նիկոլ Փաշինյանը, այս փաստաթղթերը հասանելի են համացանցով։ Եվ այսպես սկսենք իհարկե մեզ համար ամենակարևոր խնդրից, Արցախի հարցից, և հաշվետվության մեջ, և հատկապես ազգային ժողովի ելույթում հնչեցին գնահատականներ, որոնք շատ ծանր տպավորություն են թողնում, շատ ծանր նստվածք են թողնում բոլոր այն մարդկանց համար, որոնք որ հասկանում են Արցախի խնդրից։ Նիկոլ Փաշինյան այսօր գլուխ էր գովում ազգային ժողովում, որ իբր իր նման բաց թափանցիկ Արցախի խնդիրը ամբողջական պատկերացնող ու ներկայացնող և ոչ մի ղեկավար Հայաստանը չի ունեցել։ Այնինչ իրականության մեջ Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ունեցել Արցախի հարցով այդքան բոբիկ, այդքան մեծամիտ և այդքան ստախոս ղեկավար, ինչպիսին այսօրվա վարչապետն է։ Սա քաղաքական գնահատականներ չեն, սա փաստեր են, որոնց մասին վկայում է նաև օրինակ, ինչպես արդեն ասացի, այս երկու փաստաթղթերի համեմատական վերլուծությունը։ Հիշում եք դեռևս 18 թվականի մայիսի 9-ին Ստեփանակերտում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ արցախյան բանակցություններում իր հիմնական մեխը լինելու է Արցախի վերադարձը բանակցային սեղանին։ Իդեպ դրա մասին գրված է նաև կառավարության ծրագրում, որպես խոստում։ Ըստ ձեզ, քանի բառ, նախադասություն կամ խոսք է նվիրված այս իր մեխային, անկյունաքարային խոստման կատարմանը կառավարության հաշվետվության մեջ։
Մի փորփրեք, կամ ուզում եք, եթե ուզում եք ստուգել իմ ասածները, կարող եք ինքներդ կարդալ եւ համոզվել 0 կառավարության հաշվետվության մեջ Նիկոլ Փաշինյանի հիմնական առանցքային խոստումը հանդիսացող Արցախի վերադարձի մասին կա 0 հիշատակում, կա 0 խոսք, կա 0 հաշվետվություն։ Ինչպես հիշում եք, Ռուսաստանի արտգործնախարարության նախարարի ելույթը գնահատականները բուրըն քննարկման են նաև այսօր Հայաստանում ենթարկվում, և վարչապետին վերջապես բռնացրեցին այս հարցով ազգային ժողովում, որին պատասխան ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանից մենք այդպես էլ չլսեցինք հստակ պատասխաններ Ռուսաստանի արտգործնախարարի կողմից տրված գնահատականներին։ Դրա փոխարեն հերթական լոլոները, բարակույտը և ուրիշների հաշվին ինքնահաստատվելու հիվանդագին մոլուցքը։ Անդրադառնանք այլ խնդիրներին։ Կառավարության ծրագրում գրված էր, որ Ռուսաստանի Դաշնության հետ մեր հարաբերությունները ռազմավարական են, պետք է խորանան եւ այլն եւ այլն։ Նայում ենք կառավարության հաշվետվությունը։ Կառավարության հաշվետվության մեջ Ռուսաստանի Դաշնության հետ երկկողմ հարաբերությունների մասին կա ընդամենը ըստ ձեզ քանի տող։ 5%։ 5% Հայաստանի ռազմավարական գործընկերոջ հետ մեր հարաբերությունների մասին։ 5%-ն էլ կենցաղային մակարդակի, կենացային մակարդակի, ոչ մի կոնկրետ գործողությունների, ձեռքբերումների կամ արդյունքների մասին այդ տողերում դուք ոչինչ չեք գտնելու։ Անդրադառնանք հաջորդ ուղղությանը՝ Եվրոպական Միություն։ Եվրոպական Միության հետ հարաբերությունների մասով Նիկոլ Փաշինյանի կառավարության ծրագրում խոստացված էր, որ ԵՄ Հայաստան համաձայնագիրը կսկսի արագ տեմպերով կյանքի կոչվել, և կառավարության հաշվետվության մեջ ինչ որ նկարագրական մաս կա այդ մասով։ Ինչ է կատարվում իրականում։ Արդեն երրորդ տարին է, գրեթե 2.5 տարի է, ինչ Սերժ Սարգսյանի արտաքին քաղաքականության խոշորագույն ձեռքբերումը համարվող, ձեռքբերումներից մեկը համարվող այս պայմանագրի վավերացման գործընթացը դոփում է տեղում։ Չհավատաք, եթե ձեզ փորձեն ասել, թե ինչ մեծ ջանքեր են իրեն գործադրել, որպեսզի այս համաձայնագիրը վավերացվի։ Մեր իշխանության օրոք մենք խոստանում ենք, որ համաձայնագրի վավերացումը տեղի կունենա առավելագույնը 1.5-2 տարվա մեջ։ Այնինչ այսօր դեռևս 5 եվրոպական երկիր այս համաձայնագիրը չի վավերացրել։ Միջուկային էներգիայի եվրոպական գործակալություն այս համաձայնագիրը չի վավերացրել, և ամենակարևորը, եվրոպական խորհրդարանը այս համաձայնագիրը չի վավերացրել։ Լավագույն դեպքում համաձայնագրի վերջնական վավերացումը կարող է տեղի ունենալ լավագույն կանխատեսումներով միայն այս տարվա վերջին, այսինքն ստորագրումից 3 տարի անց։ Հաջորդ խոստումը եվրոպական ուղությամբ եղել էր վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկի հետ կապված աշխատանքների աշխուժացում։ Կառավարության հաշվետվության մեջ 0 խոսք, 0 անդրադարձ կատարված աշխատանքի ներկայացվող արդյունքների մասին։ Այս ուղղությունով ևս, Եվրոպական Միության հետ հարաբերությունների ուղղությամբ ևս, Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չի արձանագրել որևէ նոր հաջողություն կամ, ինչպես ինքն է սիրում ասել, կապիտալիզացրել հեղափոխությունը արտաքին քաղաքականության մեջ, այլ մենք ունենք հստակ ստագնացիա, ճահճարցում և բացի ժպտերես եվրոպական մայրաքաղաքներում ժպտերես նկարներից և ձեռքսեղմոցներից որևէ կոնկրետ հարց այս ուղությամբ չի լուծվել։ Այս կառավարությունը մեզ կասի, ինչպես հաշվետվության մեջ ասել, որ ինչ է ասում ախր Եվրոպական Միությունը 2019 թվականին 25 միլիոն եվրոյով ավելացրել է իր աջակցությունը Հայաստանին։ Այո, դա ճիշտ է, բայց արդյոք 25 միլիոն եվրո արժեր այն խորքային, համակարգային, ժողովրդավարական փոփոխությունների ողջ հորձանուտը իրականում, որում հայտնվեց մեր երկիրը։ Արդյոք դա էր խոստացել Նիկոլ Փաշինյանը։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը չէր հպարտանում Բրյուսելում Յունկերի հետ հանդիպան այն հանգամանքով, որ այդ ստից գումարները իրեն պետք չեն, և ինքը ցանկացած օլիգարխի կարող է թափ տալ և այդ 10 միլիոն եվրոն ենթադրեն գրպանից ընկնի։ Տղերք, էս ինչ օրեք ասել, որ հաղթանդամ կերպով 25 միլիոն եվրոյի մասին այսպիսի ճարճարան ձևակերպումներով ձեր հաշվետվությունը ներկայացնում է։ Հաջորդ ուղությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների մասին է։ Այստեղ ևս մի հետաքրքիր բան, երբ որ համեմատում ենք երկու փաստաթղթերը։ Տեսեք, 2019 թվականին կայացավ Նիկոլ Փաշինյանի այցը ԱՄՆ, կհիշեք, դա այն
ԱՂՄԿ-հարույց այցնել, որի վրա միայն ինքնաթիռի վրա ծախսվեց $350,000. Հիշում եք, ինչ մեծ աղմուկ բարձացավ անիմաստ ծախսերի, C-class հանդիպումների եւ իրականում, այսպես ասած, իր միտինգային պորտկումներով փաթեթավորված, բայց երկկողմ իմաստով դատարկ ամերիկյան այցի հետ կապված. Որպեսզի չմտածեք, որ ես կանխակալ եմ եւ սուբյեկտիվ, ասեմ, որ կառավարությունը ինքն է համարել այդ այցը դատարկ, զրո արդյունքով, անիմաստ, ինչու, որովհետև հիշատակում անգամ չկա վարչապետի այց Ամերիկա, որպես հայ-ամերիկյան հարաբերություններում ինչ որ նոր հեղաշրջում փուլ հետ սկզնաշվարք հանդիսացող երևույթի մասին, զրո հիշատակում, այսինքն կառավարությունը ինքը Նիկոլ Փաշինյանի այցը, որը մեզ վրա նստեց միայն ինքնաթիռով $350,000, ել չասեմ օրապայիկներ, թանկարժեք հյուրանոցներ եւ այլն, զրո անդրադարձ կառավարության ծրագրում։ Լավագույն գնահատականն է տրված Նիկոլ Փաշինյանի տապալված այցին։ Հաջորդ ուղղությունը, երբ որ նայեք ծրագիրը, երկկողմ հարաբերություններն են մեր հարևանների հետ, Իրան-Վրաստան, եկեք այսպես դիտարկենք։ Իրանի հետ երկկողմ հարաբերությունների մասում կառավարության արտաքին քաղաքականության հաշվետվության մեջ կա մի հիշատակում, գետ 1, ու գիտեք ինչի մասին է, այն մասին է, որ Իրանի իշխանությունների հետ հաջողվել է պայմանավորվել, որպեսզի կենթանիների տարածիկ անցում իրականացվի իսլամական Իրանի իսլամական հանրապետության տարածքով։ Դուք պատկերացնում եք, մեր ռազմավարական հարևանի հետ, Իրանի հետ անմիջական ուժեղ, կարևոր ազդեցիկ պետության հետ մեր հարաբերությունների ամբողջ հանրագումարը 2019 թվականին այդ մեկ ձեռքբերման մեջ է, որ ոչխարներին, կենթանի ոչխարներին կարելի է տարածիկ կերպով անցկացնել Իրանի իսլամական հանրապետության տարածքով։ Ընդամենը այսքանը։ Անդրադառնանք Վրաստանին, մեր վարչապետը սիրում է գլուխ գովալ, որ ինքը ընկեր է, ախպեր է Վրաստանի վարչապետերի հետ։ Վրաստանի հետ երկկողմ հարաբերությունների մասին այս հաշվետվության մեջ քանի խոսք կա ազդես։ Հաշվեք ինքներդ արտաքին բլոկով։ 0 0 Այսինքն Իրանի հետ գրեթե 0, բացի ոչխարներ տարանցելու հնարավորությունից, Վրաստանի հետ ամբողջությամբ արտաքին քաղաքականության բլոկում Վրաստանի հետ երկկողմ հարաբերությունների մասին 0 հիշատակում։ Հաջորդ ուղությունը, որ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր իր ծրագրում, Չինաստանն էր, գերտերություն, աջող ազդեցությամբ, կարևոր նաև տարածաշրջանի համար, Հայաստանի համար, հատկապես հաշվի առնելով տարբեր աշխարհակահաղական ներփություններ։ Եվ այսպես, մեր Վիկտորինայի, այսպես ասած, հաջորդ հարցը, սիրելի հայրենակիցներ, ի՞նչ եք կարծում Չինաստանի հետ երկկողմ հարաբերությունների մասին, կառավարության հաշվետվության մեջ, արտաքին քաղաքականության մասով, քանի հիշատակում կա, քանի ձեռբերում կա, քանի արդյունք կա, քանի իրականացված ծրագիր կա։ Ես էլ ասեմ, բայց կարող եք էլի հաշվել։ 0 0 ժողովուրդ։ Այսինքն Վրաստանի հետ 0, Իրանի հետ 0, Չինաստանի հետ 0, Ռուսաստանի մասին ասեցինք 5 ձևական տող, Ամերիկայի միացյալ նահանգների մասին խոսելիս ասեմ ձեզ, որ կառավարությունը հաղթանդամ կերպով նորից գրել է, որ ԱՄՆ-ն 40%-ով ավելացրել է Հայաստանին տրամադրվող աջակցությունը։ Իհարկե, սա որպես դառը կատակ է հնչում այն ֆոնին, երբ որ 2020 թվականին արդեն մենք իմացանք, որ ԱՄՆ-ն վերացրել է կամ պատրաստ է վերացնել Արցախի հանրապետությանը տրամադրվող աջակցությունը։ Այդ 40%-ին էլ չխափնվեք, ժողովուրդ ջան, ասեմ ինչ է եղել։ Ուրեմն եղել է մոտավորապես $43 միլիոն մեր օրոք նախատեսված հատկացում, ավելացել է մոտ $19 միլիոն։ Այսինքն 40%-ի տակ $19 միլիոն, ու 20 թող լինի, ենթադրենք հաշվակները մի քիչ էսկոմ, մի քիչ ենկոմ։ Հիմա տեսեք, Եվրոպական միությունից 25 միլիոն եվրո են ավելացրել, հիշում եք, ԱՄՆ-ից թող լինի $20 միլիոն։ Այսինքն այս թավշյա հեղափոխության կապիտալիզացիան, եթե փորձենք բերել ֆինանսական աջակցության կամ Հայաստանին տրամադրվող օգնության ծավալի մեծացման դաշտ, կազմել է ընդամենը իրար հետ 25 միլիոն եվրո եւ $20 միլիոն։ Սա է ամբողջ կապիտալիզացիան ֆինանսական արտահայտմամբ Հայաստանի վարվող արտաքին քաղաքականության։ Հաջորդ հիշատակման անցնենք, այս ծրագրում գրված է ԱՊՀ-ի հետ ԱՊՀ-ի ներսում հարաբերությունների լայման մասին, կարևորության մասին եւ այլն։ Հաջորդ հարցս. Ըստ ձեզ, սիրելի ժողովուրդ, ԱՊՀ
Հայաստան հարաբերությունների մասով արտաքին քաղաքական բլոկում կառավարությունը քանի նախադասություն, քանի արդյունք, քանի ծրագիր, քանի նախաձեռնություն է հիշատակել։ Նորից ասեմ, 0 0 ժողովուրդ։ Եվս 1-0, այսինքն ապահեյով եւս մենք որևէ հիշատակում, որևէ աշխատանք չունենք։ Անցանք առաջ։ Հաջորդ ուղությունը մեր կառավարության համար ներկայացված մեր ձավոր արևելքներ, շատ կարևոր ուղություն աշվի առնելով եւ ռեգիոնալ հարևանությունը եւ մեր հայրենակիցների օջախները, գաղթօջախներն այնտեղ բազմաթիվ այսպես ասած կարևորություն եւ Ադրբեջանի իսլամական կոնֆերանսի անդամության պարագայում արաբական եւ մուսուլմանական երկրների հետ աշխատանքի կարևորությունը եւ այլն։ Ըստ ձեզ, քանի հիշատակում կա մեր ձավոր արևելքի հետ Հայաստանի Հանրապետության իրականացված ծրագրերի մասին։ Ու բացի Քատարի դեսպանատան հիշատակումից, խոսքը գնում է կոնկրետ ծրագրերի մասին։ Ընդհանրապես մենք Սիրիա զորախումբ ուղարկելու հարցը։ Սիրիա զորախումբ ուղարկելու մասին շատ ենք խոսել, չենք խորանում այդ հարցի նորից կրկնեմ աշխարհակահաղական նշանակության, պետք էր, պետք չէր, դա դնում ենք մի կողմ, թե այս իշխանությունները այդ պատասխանատվությունը կրեն։ Ես շատ եմ խոսել ինչու են դա արել, ոնց եւ ինչի համար են դա արել, ոչ նորից զրո արդյունքով։ Բայց նորից հիշեցնեմ ձեզ, որ մեր սիրելի զինվորները, սպաները ու բժիշկները Սիրիայի Արաբական Հանրապետությունում գտնվում են Հայաստանի Հանրապետության օրենսդրության ու սահմանադրության կոպիտ խախտում։ Փառք ու պատիվ իրենց աշխատանքին, իրենց մարդասիրական առաքելությանը, իրենց իրականացված աշխատանքի իրող հերոսականը եւ իրենք բացարձակ մեղավոր չեն, որ կառավարությունը սեփական սահմանադրությունը ոտնահարելով իր տղերքին սեփական քաղաքական հարցերը լուծելու համար ուղարկել է Սիրիա։ Մաղթենք իրենց մեր զինվորներին, հատկապես Սիրիա Արաբական Հանրապետությունում մարդասիրական առաքելություն իրականացնող զորախմբին խաղաղ ծառայություն։ Անցնենք առաջ։ Հաջորդը, մեր կառավարությունը անցյալ տարի խոստանում էր, որ նաև հարաբերությունները զարգացնելու են նաև ՆԱՏՕ-ի հետ, հա։ Հաջորդ հարցս։ Ըստ ձեզ, արտաքին քաղաքական բլոկում ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների մասին քանի հիշատակում կա։ 0 ժողովուրդ։ Նորից 0։ Իդեպ, որ եթե չեմ սխալվում, այս կառույցի այդ աշխատանքների մասին հիշատակում չկա նաև պաշտպանության բլոկում, բայց սա հստակ չեմ ընդունում, պետք է ճշտել, որովհետև ես խորացել եմ, ուսումնասիրել եմ, վերլուծել ու համեմատել եմ հիմնականում արտաքին քաղաքական բլոկը։ Կառավարության ծրագրում հաջորդ կարևորությունը տրված էր ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հետ մեր հարաբերություններին։ Դե ձեզ չ ձանձրացնեմ ու չջանջալացնեմ այս հարց ու պատասխանը, նորից առաջ ընկնելով ասեմ, որ կառավարության հաշվետվության մեջ ֆրանկոֆոնիայի ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին կա 0 հիշատակում։ Արտաքին քաղաքական բլոկով 0 գործարված նաև ֆրանկոֆոնիայի հետ։ Կառավարությունը չի ամաչել ու տենց մի քիչ երկար գրել է ՀԱՊԿ-ի հետ իր հարաբերությունների, ակ իրականացված աշխատանքների մասին, ինչ որ գլուխ է գովացել եւ այլն, ընդհանրապես հիշեցնեմ, որ այդ պետք է գլուխները կախեն ու մի տող գրեն, որ սրանց այս իշխանության ապիկար քաղաքականության պատճառով, ներքաղաքական օրակարգը հետապնդելու պատճառով, դատար Չինցու քրեական գործերով Ռոբերտ Քոչյանի քաղաքական հետապնդման շրջանակներում Հայաստանը զրկվեց ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնից։ Այսքան էլ պետք գրել։ Մնացածը լոլոներ են, կարող եք ինքներդ կարդալ, որևէ լուրջ բան այդտեղ չկա։ Ցեղասպանության միջազգային ճանաչման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին կառավարությունը իջեն է վերագրել մի շարք, այսպես ասած, որոշումներ եւ ճանաչումներ, որոնց հետ ինքը բացարձակ կապ չունի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսից սկսած վերջացած Իտալիայի խորհրդարանի հետ։ Նախ Իտալիան դեռ 2000 թվականին էր ճանաչել ու 19 թվականին խորհրդարանը վերահաստատել էր իր դիրքորոշումը, բայց այս իշխանությունները գործ չեն արել նաև Պորտուգալիայի ճանաչման հետ կապած եւ այլն։ Եթե սխալ եմ ասում, թե դեմս դնեն որևէ գրություն նախապես կատարված աշխատանքի մասին միջև ճանաչումներ։ Սա էլ ցեղասպանության ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Կարծեք թե հիմնական ուղղությունները ծածկեցի, ուզում եմ փորձենք միասին եզրափակել, հա։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք արտաքին քաղաքականություն իբր չենք ունեցել, ու ինքը զրոյից ստեղծում է արտաքին քաղաքականություն։ Ու
այսքան զրոներ թվարկելուց հետո տարբերողություններով հիմնվելով բացարձակապես, բացառապես իրենց տված հաշվետվության վրա կարող եմ մի բան արձանագրել։ Ոչ թե արտաքին քաղաքականությունն է սկսվում զրոյից, պարոն վարչապետ, այլ դուք եք զրոյացրել Հայաստանի արտաքին քաղաքական կշիռը, զրոյացնում եք այդ կշիռը, հիմնավորումները հետ տվեք կնայեք այս վիդեոյով, որովհետև ինքներդ արտաքին քաղաքականությունից զրո եք։ Այսքանով ուզում եմ եզրափակել իմ այսօրվա տեսաուղերձը, այս աշխատանքը իրականացվել է ելնելով այն հանգամանքից, որ ոչ թե կարիք կա ինչ-որ բան բռնելու Նիկոլ Փաշինյանին եւ իր կառավարությանը քննադատելու կամ քլնգելու համար, Քավլիցի Ժողովուրդ ջան, այս աշխատանքը իրականացվում է այլ նպատակներից ելնելով։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը կարևոր գործիքներից մեկն է Հայաստանի եւ Արցախի անվտանգության ամրապնդման համար։ Այս բոլոր բացթողումները, այս բոլոր թերությունները, այս բոլոր խնդիրները ավաղ այս կամ այն կերպ անդրադառնում եւ անդրադառնալու են Հայաստանի եւ Արցախի անվտանգային համակարգերի վրա, վատթարացնելու են ավաղ Հայաստանի եւ Արցախի շուրջ անվտանգային միջավայրը։ Ուզում եմ ձեզ մաղթել առողջություն, ինչպես հասկացաք, այս կառավարության վրա հույս դնել չեք կարող, խնդրում եմ հետևել ձեր առողջությանը, անձնական հիգիենայի խնդիրներին, ուշ կորով հավատք եւ ամեն ինչ իրականում լավ է լինելու, դրա համար պետք է վերապրել նաեւ այս էտապը, քաջություն ունենալ ընդունելու սեփական սխալները, ինչպես հասարակական քաղաքական դաշտում, այնպես էլ քաղաքացիների ժամանակին այս կամ այն եղած նախասիրությունների, նախընտրությունների, ձեր խնդրումների վրա մակաբուծող ժամանակին մակաբուծած այս իշխանավորների խոստումների չկատարման ընթացքից եւ վերապրենք միասին, պատրաստ լինենք ինքներս մեր ապագան կառուցելու եւ ամրացնելու Հայաստանի եւ Արցախի թե միջազգային համբավը, թե անվտանգությունը։ Շնորհակալ եմ, առողջ եղեք։